Երբ մայրիկ լինելը նշանակում է հասցնել ամեն բան, իսկապես ամեն ինչ, մի բան էլ ավել։ Օրը սկսեցինք այսպես, երեխաներին վերցրեցինք և ուղիղ կենդանաբանական այգի։ Երբ երեխադ միաժամանակ տեսնում է արջ, նապաստակ ու վագր, հավատա, նա ցանկանում է բոլորին գրկել և բերել տուն։ Կենդանաբանական այգու մուտքը 1000 դրամ էր, բայց դա չի նշանակում, որ մենք կծախսեինք 1000 դրամ, միանշանակ ներսում կար պոպկոռն, պաղպաղակ, լիքը խաղահրապարակներ և այդպես պատրաստ եղեք, որ լավ մեծ գումար եք ծախսելու։ Լավ զբոսնելուց հետո մոտ մի 5 ժամ մնացել էինք այնտեղ, հետ ենք գալիս տուն մի բուռ տպավորություններով, երեխաները հոգնած ու երջանիկ, անմիջապես պառկում են քնելու։ Մինչ երեխաները քնած էին, ես հարդարվեցի, արդուկեցի մեր գեղեցիկ հագուստները, որովհետև օրը դեռ նոր էր սկսվում, ծնունդ կար։ Խնջույք, երաժշտություն, բարձր տրամադրություն ու փուչիկներ, բայց վերջում տղաս գտավ հսկա մի փուչիկ ու հայտարարեց. «Մամա, սա տանելու ենք մեզ հետ»։ Մեր մեքենայում էլ մի կողմ մենք, մի կողմ փուչիկը։ Մի խոսքով, մի օրում տեսանք անտառ, քնեցինք, ուրախացանք ու փուչիկով տուն եկանք։ Մեր օրերն են մի քիչ խենթ, մի քիչ ծիծաղելի, բայց լիարժեք ընտանեկան։